Կարող եք հանգիստ լինել, որ արդարադատության համար ճանապարհը բացված է։ Պարզապես ինչպես կմեկնաբանեք Արադ Միրզյանի հայտարարությունը սկսել եւ ընդհանրապես իմ քայլի հետ որոշումը սկսել գործընթաց Սահմանական դատարանի նախագահ Տրայ Թոմասյան լիազորությունը դատարանը վերաբերյալ արդյոք կան իրավական հատկապես որ մյուս կողմը պնդում է սաճնշումը ո՞նց է Արադ Միրզյանի հայտարարությունը նախատել նրան թե ինչու իշխանությունները սա շատ ավելի շուտ չէին անում եւ կարող եմ ասել որ անգամ ավելի կոշտ քայլերի կողմնակից են օրինակի համար ինչպես է Հրայր Թովմասյանը դարձել ՑՄԱ Սահմանական դատարանի նախագահ նա դարձել է ՑՄԱ Սահմանական դատարանի նախագահ սահմանության խախտումով որովհետեւ ինքը չէր կարող 14 օրից ավելի շուտ զրկվել պատգամավորական մանդատից, որը խոչընդոտում էր նրա համար Սահմանական դատարանի նախագահի պաշտոնը ստանալու, բայց նրան գնացին այդ սահմանադրորեն նախատեսված ժամկետի ապօրինաբար կրճատելու ճանապարհով։ Եվ դա արվել է մի քանի պաշտոնյայի թողտվությամբ, մեղսակցությամբ, Սերժ Սարգսյան, Բաբլոյան եւ այլն։ Մի հատուկ քրեական գործ պետք է բացվի այդ ուղղությամբ, թե ինչպես խախտելով սահմանադրությունը Հրայր Թոմասյանին դարձրեցին Սահմանական դատարանի ՑՄԱ նախագահ։ Ես պետք է անել, ես չեմ հասկանում ինչի իշխանությունը չի անում, կոչ եմ անում ի վերջո քրեական գործ հարուցել եւ սկսել նաեւ այդ ուղղությամբ հետապնդումը։ Ամեն դեպքում ցանկացած քայլ, որը տանելու է առաջացած համանդրական ճգնաժամի Սահմանական դատարանի շուրջ ստեղծված համանդրական ճգնաժամի լուծմանը մենք ողջունում ենք։